Ինչ տպավորություն ունեք հայրենիք ոտնելու հետ կապված եւ երկու տարի տարբեր արհավիշներ եղան Հայաստանում, հերվից հետեւելով ինչ տպավորություն դուք ունեք? Բոլորը ցել գիտենք ինչքան դեպրեսիվ ինչ շատ ծանր ժամանակաշրջան էր Հայաստանի համար ու երևի ժամանակաշրջանը դեռ չի էլ անցել լրիվ։ Գիտենք անընդհատ լարվածություն, անընդհատ այդ բաները, խնդիրները կա ու շատ դժվար է ասել թե դա ինչքան ժամանակ կշարունակվի, որովհետև սա գլոբալ քաղաքականություն էր, սա միայն Հայաստանի խնդիրը չի, որ գիտեք մեր խնդիրները կախված են հարևանների խնդիրներից, ես որ շատ դժվար ասել թե ինչեր են լինելու, բայց եթե մենք նստենք սպասենք թե ինչ ա լինելու, այդ խնդիրը դրանով չի լուծվելու։ Դրա համար միակ բանը եւ այն քիչ բաներից, որ կարելի է անել Հայաստանում, որ հետագայում ինչ որ բան կարող է փոխվի, ինչ որ բան դավանա, դա իհարկե շատ արագ, ահա որ արագ քրթական համակարգի շատ ուժեղ ասնել երեխաները, տենց երեխա չի կարող լինի Հայաստանում, որը ուզում է սովորի, որը լավ է ու հանկարծ իրեն առաջ դռներ փակվեն, տենց բան չլինի։ Բանից իրեն, օրինակ օգոստոսի 25-ին, երբ Բերձորը խաղաղ պայմաններում, Բերձորը եւ մի աղավնոն սուսը հանձնվեցին թշնամուն, տեսնենք երեխաներ եւս այնել այս կրթության շեմին, հա, սեպտեմբերի 1-ին թրաշ կանգնեցին փաստի առաջ եւ բնակության խնդրի եւ դպրոց գնալու, այս ամեն ինչի մասին դուք ինչ եք մտածում։ Գիտեք, տենց խնդիրներ, նման խնդիրներ, ոնց որ Բերձորն Երևանը կգան, կգան, կգնան, կգան, կգնան, դա քաղաքականություն է լինելու են, դենք արավի երկրաշարժի նման մի բաներ են, պատկերացնում եք, երկրաշարժը ոչ մեկ չի սպասում, մեկ էլ կգա, չէ, դրանք գալու են, գնալու են, գալու են, այսինքն հնարավոր չի երկիրը, այն էլ Հայաստանի նման երկիրը, այն էլ սենց տեղ գտնող երկիրը, տենց պրոբլեմների մեջ չլինի, դա այդքան զարմանալի չի, իմ կարծիքով, որ տենց բաներ են լինում, ու կարող էլի լինեն, ավելի պատման կարող է լինի, Աստված գիտի, այդ աշխարհից է կախված, միայն Հայաստանից կախված չի, էլի, պարզա Հայաստանը չի ուզում ոչ մի պատերազմ, բոլորն էլ գիտեն, բայց դա եթե Հայաստանից կախված լիներ, ոչ մի բան չէր լինի, բոլորը լավ կապրեին, ցավոք սրտի աշխարհն ենց է, որ Հայաստանից կախված չի, բայց միակ բանը, որ ինձ Հայաստանից էր կախված, ու Սփյուռքից էլ չոր չափով շատ, որ վստահ լինեին, որ մեր երիտասարդները շատ ուժեղ են լինել, թե տեխնոլոգիաների, թե գիտության, թե կրթության մեջ, որովհետև ապագան ընդհանրապես իրանց ձեռքում է։ Հայաստանի ապագան ինչ որ չափով, եթե ոչ 100%-ով, գոնե 50%, երևի 20-30% իրենք են կերտելու։ Եթե պետք է ուժեղացնեն Հայաստանը, իրենք են ուժեղացնելով անելու։ Իսկ իրենց միայն կրթություն, գիտություն, տեխնոլոգիաներ արվեստնել, որպեսզի իրենք միշտ առողջ մնա, իրենց այդ գիծը շատ կարևոր է, որ բռնենք շատ։ Այս փառատոնը, նման մեծ մասշտաբի փառատոնը, ինչ ազդեցություն կունենա հայկական կրթական առհասարակ մշակութային կյանքը բարելավելու եւ տարածելու, սփրելու ամբողջ աշխարհով մեկ։ Ինձ թվում է, ստարմսը պետք է, որ շատ մեծ ազդեցություն ունենա գոնե երիտասարդների, ուսանողների վրա, որտեվ իրենք նման դասախոսություններ, աստղեր, թե գիտության և թե երաժշտության, իրենք առաջի անգամ են հանդիպում նման երևույթի, որը նաև օպերայում, գիտեք, ստարմսի ճամբար ենք անելու, գիտության ճամբար, արվեստի ճամբար, միջալուց ես շատ ուրախ եմ, որ Հայաստանի շատ երաժիշներ միացան այդ մեր գաղափարին, մեր շատ լավ խմբերը, Բամբիր, Նեմրան, Աթիլ, այդ բոլորը միացան այդ գաղափարին, իմ համար շատ ուրախալի դա, որ ասես այդ մենք որ միշտ ասում ենք, որ արվեստը միանագիտության է, դա տեսնենք Հայաստանի այս մեր երաժիշների օրինակով, ու շատ լավ բան։ Հայաստանում նման խմբերի մասին ի՞նչ կարծիք ունեք, նա համաշխարհային դեմքերից հետո նման փոքրիկ խմբեր, փոքրիկ երկրներ, ասեմ, որ այդ խմբերը արդեն փոքրիկ չեն, ես մի անգամ չեմ հիշում, վերջերս ու մեն ասում, որ առաջ Հայաստանում այդքան որակով երաժշտություն չի եղել, ոնց որ հիմա կա, հիմա շատ որակով երաժշտություն են սարքում այդ խմբերը, երիտասարդ արտակարգ, ու իրենք սկսել են արդեն հետազոտել, թե ազգայինը փորձել ավելի թեթև միացնել ռոքի հետ եւ այլ եւ այլն, ու իրենք շատ լավ են ստացվում, շատ, ես շատ քննադատական եմ միշտ երաժշտության մեջ եղել, բայց հիմա որ տեսնում եմ մեր խմբերին, շատ եմ ուրախանում։ Եվ վերջում Արցախում այդ սպասվում է, այդ
Չէ, ցավոք սրտի այս պայմաններում, լարված պայմաններում դժվար կլինի ինչ-որ բան անել Արցախով, բայց Արցախից երեխաներ են գալուս մասնակցելու դա հստակ։